Վուրգ Ոսկանյան ծնվել է 1941 թվականի մայիսի 28-ին Սիսիանի Բռնակոտ գյուղում։ Ընտանեկան ավանդությամբ Ոսկանյանները Հակոբ Ջուղայեցի կաթողիկոսի ազգականներն են։ Կիսաթողնելով ուսումը ֆիզկուլտ ինստիտուտում, Վուրգ Ոսկանյանը վերադառնում է Սիսիան և աշխատում դպրոցում որպես ռազմագիտության ուսուցիչ։ Արցախյան շարժման մեկնարկից օրեր անց, փետրվարի 25-ին, Սիսիանում կազմակերպում է առաջին ցույցը։ 1990 թվականին ադրբեջանական առաջին հարձակումները Սյունիքում կանխվում ու հետ են շպրտվում Վուրգ Ոսկանյանի կամավորական ջոկատի ուժերով։ Հրամանատար դարձած ռազմագիտության ուսուցիչը շարունակում էր հավատարիմ մնալ իր կոչմանը։ Ոսկանյանը իր հերթափոխը հանձնում է ինդուստրին։ Միակ հուսալի հնարանը, միակ հուսալի ապագան։ Այսուհետև այս տարերի տերը կդառնան սկաուտները։ Նրանք այն ծերուններն են, որոնք պետք է գերազանցեն իրենց ծնողներին։ Զանգեզուրյան մաքուրայրան, իսկական, մարդասիրական, հայրենասիրական ոգով դաստիարակված երեխաները։ Վուրգ Ոսկանյանը նաև զենքեր նախագծում, դրանցից ամենանշանավորը ֆուգասային տիպի ականն էր, որը և անվանվեց V-50, իր ծննդյան 51-ի արդիվ։ 1992 թվականին կազմավորվեց Սիսիանի 142-րդ գումարտակը։ Ոսկանյանը նշանակվեց 3-րդ Վաշտի հրամանատար։ Սեպտեմբերին Վաշնիր մարտունակությունն ապացուցեց Լաչինի միջանցքում, ազատագրելով մի շարք գյուղեր՝ Սաֆյանից մինչև Գյուլիբերդ, իսկ ադրբեջանցիները մոտ 400 զոհ տվեցին։ 41 1992 թվականի դեկտեմբերի 10-ին սկսվեց Կապան Զանգելան օպերացիան, որի իրականացման ընթացքում հիմնական հարվածող ուժերից մեկը Ոսկանյանի Վաշտն էր։ Արդեն փորձառու հրամանատարը մեծ ուշադրություն էր դարձնում նախապատրաստական աշխատանքներին։ Ամենակարևորը, հատկապես մարախլապատ եղանակներին և գիշերվա մարտերի ժամանակ ընկերոջը միշտ զգալն է, աշ զաղթևերին և թիկունքին, այլապես կարող է թևը թևի վրա կրակել, կարող են զոհ տալ։ Շարժման ընթացքում, եթե սկսում է գրողը, անպայման, հակառակորդի կրակիտագրողի ժամանակ, գրող խումբը ոչ բոլորը միաժամանակ սկսում գրողը, մի մասը գրողում է, մյուս մասը կրակով ապահովում է գրողներին։ Եթե անհնար, այսինքն կրակային հեռավորություն ասել է, ասենք ավտոմատիկ կամ պուլիմոտի լավագույն կրակային հեռավորությունը, մինչև 500 մետր, արդեն անհնար է ընդհանուր ձևով շարժվել, արդեն օգտագործվում է վազքահերթերի, ռուսերեն ասում պերեբեշկի, կարճ կամ երկար վազքահերթերը, կարճ վազքահերթը մինչև 20 քայլ, երկարը մինչև 40 քայլ։ Եթե արդեն աշնանալ մոտենալով հաջողվել հակառակորդին հանել իր առաջին դիրքերից, այդ նույն դիրքերում մնալը թեկուզ 1-2 վարկյան, դա արդեն կործանարական հետագա առաջխաղացման համար, որտեղ հակառակորդը նահանջել է, պետք է դիրքավորի պաշտպանական երկրորդ դիրքում։ Երկրորդ դիրքում նրանք ունեն որոշ չափի, բայց նրանք կրակելու իրավունքը, որտեղ պետք է խփեն իրենցին։ Դրա համար առաջին դիրքերից հետո անմիջապես գրոհ շարունակում է, մինչև երկրորդ, երրորդ, մինչև բոլոր պաշտպանական դիրքերը մենք համից ջախջախ ենք հակառակորդին։ Նրանք ծերուսետոն որ արդեն գրողում եք հակառակորդ դիրքերը ձեռամարտում թե սվինամարտում վերջնարավերջ ջարդյախում հակառակորդի ուժերը ու շարունակում գրողան տացքից։ Երազ Տավուշ նոյեմբերյան մարտակերտ Լաչին Զանգելան Կապան, սա Վուրգ Ոսկանյանի անցած ռազմական ուղու համառոտ նկարագիրն է։ 1993 թվականի մարտին Ոսկանյանի Վաշտը սկսեց նախապատրաստվել Քելբաջարի մարտերին, ճանապարհին Վակունիս գյուղի մերձակայքում Վուրգ Ոսկանյանը մարտի 31-ին փոքրաթիվ զինակիցների հետ հայտնվում է ծուղակում։ Ընդունելով մարտը ու 3 անգամ վիրավորվելով, Վուրգ Ոսկանյանն իր զինակիցների հետ կռվում է մինչև վերջին շունչը։ Գևորգ Եմինտերյան, Սուրանկյուն։